Վերջին 10 տարիներին մեր երկրում գրանցվել է տուբերկուլյոզի վիճակագրական կամ համաճարակաբանական վիճակի լավացում։ Հիվանդացության ցուցանիշը նվազել է 4.4 անգամ։ Եթե մենք համեմատելին ունենք 2011 թվականի հետ, երբ որ ունեցել ենք հիվանդացություն 56.2, ապա այս տարի արդեն 2021 թվականի ամփոփված տվյալներով մեր հիվանդացությունը 13.4 է։ 2019-ին մեր ցուցանիշը 21.0 էր, այսինքն 100 հազարից 21-ի մոտ տուբերկուլյոզը հայտնաբերվել։ Այժմ այն 13.3 է։ Եթե խոսենք բացարձակ թվերով, 2021-ին մեր երկրում հայտնաբերվել է տուբերկուլյոզով հիվանդ 426 դեպք, նախորդ տարվա 444-ի համեմատ։ 369 եղել են կյանքում առաջին անգամ հայտնաբերված նոր դեպքերը եւ ունեցել են 57 դեպքեր, որոնք կրկնահիվանդացածներ են եղել։ Ընդհանուր թվից մինչև 17 տարեկան 25 դեպք է գրանցվել, որից 0-ից 5 տարեկան երեխաների շրջանում 10 դեպք։ Մահացության ցուցանիշը տատանվել է 1.7-ից 1.5-ի շրջանակում, բայց 2021-ին մենք ունեցել ենք 0.6 մահացություն կամ մահվան 18 դեպք, նախորդ տարվա 44-ի համեմատ։ 2002-ին ստեղծված գլոբալ հիմնադրամը մալարիայի, տուբերկուլյոզի և միավ դիահի դեմ պայքարին աջակցող ու ֆինանսավորող կառույց է։ Այս տարիների ընթացքում հիվանդությունների դեմ պայքարին ու բուժմանը շուրջ 80 միլիոն դոլար են տրամադրել։ Թոքախտի դեմ պայքարը 2005-ից են սկսել։ Լաբորատոր ծախսանյութերի, վարակի վերահսկման պարագաների, ինչպես նաև բժշկական սարքավորումների մասով, ուրեմն ձեռք է բերվել այդ ամբողջ ծավալը գլոբալ հիմնադրամի դրամաշնորհային միջոցներով։ 2021-ի Հոկտեմբերի 1-ից Եռամիա ծրագիր են մեկնարկել մոտ 9.5 միլիոն դոլար ֆինանսական միջոցներով։ Այդ գումարից շուրջ 3.5 միլիոն դոլարը տրամադրվելու է տուբերկուլյոզի դեմ պայքարի ազգային ծրագրին։ Մարտի 24-ը տուբերկուլյոզի դեմ պայքարի միջազգային օրն է։ Ամեն տարի մեր երկրում իրականացվում են մի շարք միջոցառումներ հանրությանը իրազեկելու դրա դեմ պայքարի կամ այն հաղթահարելու համար։ Միջոցառումները, որոնք մենք պլանավորել ենք այս տարի, սկսվելու էին սկրինգային հետազոտություններում մարզերում, իսկ սկրինգային հետազոտությունները դրանք հիմնականում ուղղված էին լինելու տուբերկուլոզի ակտիվ և վաղ ձևերի հայտնաբերմանը։ Սկրինինգային հետազոտությունները կմեկնարկեն ապրիլի առաջին տասնորյակում Սյունիքի մարզում։ Այցելելու են Գորիսի քրեակատարողական հիմնարկ, մարզային ու բժշկական մի շարք կառույցներ։ Ռոզա Խաչատրյան, Լուրեր։